Հայկական կոնյակ հասկացություն չի կարող լինել, ժողովուրդ ջան, չի կարող լինել։ Ասում եմ, ոնց որ չի կարող լինել Դիլիջանի ջերմուկ, որ հիմա Դիլիջանում ջերմուկ հանքային ջուր արտադրեն։ Կլինի տենց։ Չէ, բայց կա, ես չեմ բացառում, որ մենք այդ հայտնի անեկդոտ է, չէ, բայց դա արտահայտում է բաները, ինքը իր մեջ իմաստ ունի, Դիլիջանի ջերմուկ ինչպես չի կարող լինել, այնպես էլ չի, մենք մեր, ես էլ եմ ասում եմ կոնյակ, կոնյակ, բայց պետք է մենք հասկանանք, մենք պետք է մեր վրա աշխատենք, որպեսզի այս հիմա սա ինչի մասին է նաև ասում, սա խաղողի շուկայի հետ ինչ կապ ունի, որովհետև խաղողից, հայկական խաղողից արտադրվող բրենդին ինքը անխուսափելիորեն շուկայում ունենալու է որոշակի փոփոխություններ։ Իհարկե Երևանի կոնյակի գործարանը Պեռնո Ռիկար ընկերությունը հաջողությամբ է ամենահաջող իրանք են իրականացնում այդ ռեբրենդինգը, բայց Երևանի կոնյակի գործարանը չի կարող ամբողջ ծավալը մթերել։ Ստեղ մեր մյուս գործընկերներին պետք է օգնենք, իրանք էլ այս թեմայի վրա աշխատեն, բայց երկրորդը մենք պետք է հասկանանք խաղողի ցանկատարածությունների հետ ոնց ենք կառավարում։